4-րդ շրջափուլում հաշվետվության մեջ ընդգրկված 18 առաջարկություններից 9 կատարվել է բավարար չափով։ 9 առաջարկությունն էլ մասամբ է իրականացվել։ Սա Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարի պետությունների խմբի Գրեկոյի եզրակացությունն է Հայաստանում դատավորների, падգամավորների եւ դատախազների շրջանում կոռուպցիայի կանխարգելման քայլերի վերաբերյալ։ 19 թվականի դրությամբ կատարված էին համարվել 7-ը եւ ունենք 11 կամ թերի կամ չկատարված հանձնարարականներ։ Բարեփոխումների արդյունքներում մենք գրանցեցինք 2 հանձնարարականների դրական կատարում, ինչը հնարավորություն ստեղծեց Գրեկոյին մեզ անել այդ համընդհանուր անբավարար կարգավիճակից։ Այս տարի արդյունքները բարելավել են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի լիազորությունների եւ գործառույթների հստակեցման եւ ընդլայնման առումով դատախազների շրջանում կոռուպցիայի կանխարգելման առնչվող վերապատրաստումներով եւ խորհրդատվական մեխանիզմների ներդրմամբ։ Ընդհանուր 18 հանձնարարականը բաժանված է 3 խմբի։ Դատախազների դեպքում 4 հանձնարարականից 4-ն էլ կատարված է։ Դատավորների դեպքում 7 հանձնարարականից կատարված է 3-ը։ Պատգամավորների վերաբերյալ 5 հանձնարարական կա, 5-ն էլ մասամբ է կատարված։ Իսկ բոլոր ոլորտներին վերաբերող 2 հանձնարարական կա, 2-ն էլ կատարված է։ Եվրոպայի խորհրդի կոռուպցիայի դեմ պայքարի պետությունների խումբը Եվրոպայի խորհրդի անդամ պետությունների հակակոռուպցիոն ստանդարտների պահպանման մոնիտորինգի համար ստեղծված մարմին է, որը գործում է 1999 թվականից։ Հայաստանն անդամակցում է Գրեկոին 2004 թվականից։ Արդարադատության փոխնախարարն ընդգծում է, Գրեկոն հատուկ ուշադրության է արժանացրել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորման ընթացակարգը։ Դատախազությունն այս պահին միակ օղակն է, որտեղ բոլոր հանձնարարականները կատարված են։ Մինչ պարտավորությունների գնահատման երկրորդ միջանկյալ զեկույցը Գրեկոյի կողմից դատախազների գործնեայությանն առնչվող 2 հանձնարարականներ գնահատվում էին որպես մասնակի կատարված։ Այդ հանձնարարականներից առաջինը վերաբերում էր դատախազներին վարքագծի կանոնների վերաբերյալ գաղտնի խորհրդատվական մեխանիզմի ստեղծմանը 2019 թվականին գլխավոր դատախազությունում առանձին հանձնաժողով ձևավորվեց, որի հիմնական եւ միակ գործառույթը հենց խորհրդատվության տրամադրումն էր, իսկ արդեն 2022 թվականին գործունք հայլեր ձեռնարկվեցին, որպեսզի այս հանձնաժողովի գործնեայության արդյունավետությունը բարձրանա։ Այլևս մասնակի կատարված չի համարվում վերապատրաստումների վերաբերյալ հանձնարարականը, բոլոր դատախազներն անցնում են անհրաժեշտ դասընթացը։ Գրեկոյի պահանջն էր, որպեսզի այդ վերապատրաստումները լինեին պարտադիր, շարունակական եւ վերաբերվեին բոլոր օղակների դատախազներին։ Դատավորների մասին. Դեռ չկատարված հանձնարարականներից մեկը վերաբերում է դատավորների լիազորությունների դադարեցման բողոքարկման մեխանիզմների ներդրմանը։ Այժմ մենք ապրիլյան նախագծով դատական օրենսգրքում փոփոխությունների արդյունքում կներդրվի Բարձրագույն դատական խորհրդի նոր պալատ, երկրորդ պալատ, որը կնայի այդ առաջի ASEAN-ի կողմից ընդունված կարգապահական վարույթի շրջանակներում կայացրած որոշումները։ Հաջորդ հանձնարարականով առաջարկվում է, որ կարգապահական գործընթացները նախաձեռնի ու լուծի բացառապես դատական համայնքը, մինչդեռ գործող կարգով դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու դիմում կարող է ներկայացնել նաև արդարադատության նախարարը։ Արդարադատության նախարարությունն այս հանձնարարականի վերաբերյալ Գրեկոյի հետ անհամաձայնություն ունի։ Նշում են, դատավորների ընդհանուր ժողովի էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի 8 անդամից 6-ը դատավոր է, և իրենց համայնքի այլ դատավորի կարգապահական հարցերը քննելը տվյալ դեպքում առաջացնում է հակասություններ։ Նույնիսկ մենք դեպքեր ունենք, երբ որ նույն հարցի շուրջ էթիկայի հանձնաժողովը չէր գտել բավարար հիմքեր դիմելու բարձրագույն դատական խորհրդին, մինչ այդ նույն ժամանակ նախարարությունը այդ նույն գործի շնորհակներում դիմել էր, ԲԴԽ-ը կայացվել էր համապատասխան որոշում կասեցնելու դատավորի գործառույթները։ Գրեկոյի այս հանձնարարականի մասին իրավական խորհրդատվության համար գերատեսչությունը դիմել էր նաև Վենետիկի հանձնաժողով ու ստացել պատասխան. Արդարադատության նախարարության ԲԴԽ-ը դիմելու իրավունքը կարող է պահպանվել, քանի դեռ էթիկայի հանձնաժողովն իր ֆունկցիան լիարժեք չի կատարում։ Դեռևս փորձում ենք այդ կարգապահական հանձնաժողովի այդ բալանսը ավելացնելով ՀԿ-ներ եւ ոչ դատավոր անդամների ներկայությունը այնտեղ ֆունկցիաների պրակտիկ զարգացումը առաջ տանք։ Անհրաժեշտ է մեխանիզմների ներդրում, որ դատավորների գործնեությանն անհարկի միջամտելու դեպքերը բացահայտվեն ու մեղավորները պատժվեն։ Սա մյուս չկատարված հանձնարարականն է։ Նախարարությունը կարծում է, մինչև տարեվերջ կատարվող փոփոխությունները 2024-ին դրական արձագանք կստանան։
Նույնակ ընկալիքը պատգամավորներին ուղված հանձնարարականներին է վերաբերում։ Օրինակ հանձնարարականներից մեկով առաջարկվում է բարձրացնել ազգային ժողովի գործընթացների թափանցիկությունը հանրային քննարկումներով, խորհրդարանական լսումներով։ Կարապետյանը մանրամասնում է. Առցանց քննարկումների հարթակներն արդեն բարելավվել են, քննարկումների ժամկետները երկարաձգվել։ Ընդունել պատգամավորների վարկագծի կանոնագիրք, վարկագծի նորմերի պահպանման վերահսկողության համար ներդնել մեխանիզմ, խախտումների դեպքում պատասխանատվության ենթարկել։ Սրանք հաջորդ չկատարված հանձնարարականներն են։ Գրեկոն ակնկալում է նաև պատգամավորական մանդատի հետ անհամատեղելիության վերաբերյալ մոնիտորինգի արդյունքներ։ Բոլոր ուղղություններով նախագծեր են մշակվում, վստահեցնում է նախարարի տեղակալը։ Գրեկոյի ուշադրության կենտրոնում նաև պատգամավորների ընդունած նվերների հաշվառման մեխանիզմներն են։ Այս տարվա հաշվետվությունում արձանագրված կլինի փոփոխությունը։ 40,000-ից ավել նվերը ենթակա է գրանցման, 60,000-ից ավել շեմը գերազանցող նվերները ենթակա են հանձնման պետության։ Այս հանձնարարականների կատարման ուղղությամբ աշխատանքներին զուգահեռ արդարադատության նախարարությունը նաև 5-րդ շրջափուլի մեկնարկին է պատրաստվում։ Այն սկսվելու է այս օգոստոսին։ Խոշորացույցի տակ լինելու են գործադիր ու իրավապահ ճյուղերի բարձրագույն մարմինները։ Իրինամ Կրչյան, Դավիթ Մաչկալյան, Մհեր Կիրակոսյան, Կիրակնորյալ ուրեր։